քաղաքական իշխանության համար այս պարագայում գեր նպատակ է, որպեսզի ազգային հարցերով զբաղվող որևէ կառույց չլինի, ու այդ պայմաններում տեղի ունենում են իրադարձությունները, ինչը որ տեղի է ունենում վերջի ժամանակներում։ Բայց ես նաև ուրիշ բանի վրա եմ ուզում ուշադրություն դարձնենք, երբ որ 7 վերք եկեղեցի գնացին, այսինքն հանրությունը, հոգևորականները ճիշտ ճանապարհը հավատավոր ժողովրդին տվել են, այսինքն իրենք գնում են սրբավայրերը պղծում են, դրանից հետո այդ պղծությունը մաքրելու ձև կա ու այդ մաքրությունը տեղի ունենալու պարագայում հասկանում ենք 7 վերքը վերադառնում է դեպի իր հոգևոր ժողովուրդը, դառնում է սրբատեղի եւ որևէ խնդիր չկա, այսինքն ես այդ պայքարում որևէ խնդիր չեմ տեսնում։ Դիցուք վաղը բացարձակապես որևէ հաջողություն չունի, որովհետև հակաթույնն էլ այդ ամեն ինչի կա, այսինքն սրբավայրը պղծելուց հետո նորից օծվում է, նորից մաքրազերծվում է տվյալ սրբապիղծների գործողություններից հետո ու որևէ խնդիր ես չեմ տեսնում, դիցուք եթե ոստիկանական ուժերով տեսնում ենք, որ իշխանությունը միմիայն ոստիկանական ուժերի ուղեկցությամբ է այդ ամեն ինչը կարողանում անել, մտնեն թեկուզ մայրաթոր, թեկուզ վեհարան, որևէ նշանակություն չունի, իմ ասածը նա է, որ այս հավատավոր ժողովուրդը չպետք է վհատվի, եթե օրինակ մի օր ստացվի մայրաթոր մտնել կամ այլ սրբատեղի։ Մենք տեսնում ենք, որ ամեն անգամ ինչ որ տեղ մտնելուց հետո այդ սրբապղծությունը մաքրազերծվում է մեր հոգևորականների կողմից։ Նույն կերպ, երբ որ պատարակներին որոշ եկեղեցիներում, այսպես ասած, ես չեմ սիրում այդ բառը, բայց զեղչվում է վեհապար տիրոջ անունը, դրանից հետո, երբ որ Նիկոլ Փաշինյանը իր ոստիկանական զորքերով ներկա չի լինում, բոլոր քահանաները տալիս են պատարակի ժամանակ, այսինքն տեսեք, ես դա իսկ եկեք մի հատ ուրիշ տեսանկյունից նայենք, դա հաղթանակ է իշխանության համար, որ զեղչվում է, եթե դա շարունակական չի լինում։ Նիկոլ Փաշինյանը այն չէր հերքում, որ ինքը ԱԾՈ-ի միջոցով է ցույցում է տալիս Իսկ այս իշխանությունը որևէ հաջողության, որևէ պարագայում հասել է առանց դատաիրավական, ոստիկանական, ԱԱԾ-ական ուժերի կիրառմամբ։ Այս իշխանության մնալու առհավատչյան հենց այդ ոստիկանական, ԱԱԾ-ական ուժերն են։ Իրանք այդ ուժերը եկեք իրավունքի ինձ թվում է նրա պայմաններ դնի։ Իվերջո ԱԱԾ-ի ֆունկցիան պետություն եւ պետականություն պահող կառույցների անվտանգությունն է։ Անվանումն է դրա մասին խոսում, բայց ես արդեն 7 տարի է հեռու եմ այդ հանգամանքները քննարկելուց, որ պետական ֆունկցիաներ իրականացնող մարմինները ազգային անվտանգության ծառայությունը դարձել են կոնկրետ քաղաքական իշխանության հրահանգները կատարող կառույցներ։ Սրբազան հորը ինչ կմաղթեք։ Քաջ առողջություն առաջին հերթին, ես կմաղթեմ նրան, որպեսզի ինքը վստահ լինի, որ ինքը ունի հավատավոր հոտ, որը որ ամեն ինչի պատրաստ է իր համար, եւ հայ ազգը նման սրբազանների շնորհիվ միշտ կանգուն է մնալու ու մի հատ էլ փոքր ուխտ ունեմ, իմ փոքրիկ երեխային ցանկանում եմ ազատություն վերադառնալուց հետո մկրտման արարողությունը ինքը կատարի։